մաքրող, որոնք ծաղված են, կազմած են բարձանում կողքը։ Այսինքն եզիներին հավարում են որպես ազգություն քուրդ։ Նման բան գոյություն չունի, դրանք ծաղված մարդիկ են, դրանց մի հավատացեք։ Ունենք մեր հոգևոր առաջնորդը, որին ես մի քանի անգամ հանդիպել եմ, ես իրեն ասել եմ, դու ի վերջո հոգևոր առաջնորդ մարդ ես, ասում եմ, այդ համոզում ջան, գիտեք ինչ ասում եմ, մեզ սպանում են, մենք վաղից ենք ասում, որի մեր եզիներ, եթե ասում են ապտոնում են մեզ պետք, չի նա վաղից են ասում, հաղորդ է իրականում, դրանք ցանկանում են լինի, բայց վաղանում են, ֆիզիկապես վերացնում են դրանց, հրամա, մարդիկ այդպես, երկրորդը, ի խնդրանքը դա է, երկրորդի ժողովրդի հոգեբանության մեջ կա մի բնավորություն, ամեն առավոտյան եզիները, եւ արևը ծաղկում է, մենք արևապատ ժողովուրդ ենք, մենք ասում ենք Աստված, շամս արևին ենք ասում, հարցնես աշխարհի 72 ազգերին, ասիկ բոլոր ազգերին, նոր մեզ, մենք ցանկանում ենք բոլոր ազգերին, լավ ենք, բարի ենք ցանկանում, նուման բան չենք արել, դա ինչ պատմությունը ֆիզիկապես վերացնում են մեր երեխաներին, մեր կանանց, մեր ընտանիքի անդամներին, բարձրորեն 3000 եզիներ հիմա ջերմության մեջ են, տերորիստների ձեռքումն են, դրանց ճակատագիրը դեռ մինչև այսօր հայտնի չի։ Իսկ ով պետք է մտածի, եթե երբեմն չօգնեն մեզ, մենք ունենք ուժ հնարավորություն, մենք կարող ենք դրոնային զենք ունենանք, կամ ձեռքային զենք ունենանք, օգտագործենք դրանց դեմ, չունենք որը հնարավորություն, լինել էլ մենք չենք կարելու։ Ես ուզում ասեմ, որ դրանց դեմ այդպիսի զենքեր են պետք օգտագործել, որտեղ դրանք զրկված են մարդկային բոլոր հնարավորություններից, մարդկային բնավորություններից, մարդկային տեսակետից, հիշատիշներից, մարդակերպերի։ Դա ինչ է դժարակում, խնդրակը նաև կրտնակ ես խնդրում եմ բոլոր գետպետությունների, միջազգային կազմակերպությունների, ովքեր թույլ չտա նորից 75-րդ ցեղասպանություն կատարվի Իրաքի հյուսիսային մասում, Եզիստան տարածքում եզիների նկատմամբ, մեր խնդրակը սա է, մեր հողը, ոչ մի ցույց բարձրանում, թույլ չտա, որ նա տիրանար այդ տարածքում, ճնաձիրը բարակատամնաց է հիմա, հնարավոր է շուտով այս Իրաքի մեզ հասած ճարակությունների հեռախոսային կապերով հնարավոր է նորից անպայման բաղումներ կլինել, պատերազմ կլինի, նորից ցեղասպանություն եզիների նկատմամբ, ես դրա համար եք խնդրում, մեզուք դեր, մեզ օրենքին, մենք անպաշտպան ժողովուրդ ենք, բայց մենք ունենք մեր հոգեբանություն, մեր ժողովուրդը Աստծուց իր հույսը չի կտրում, մենք դիմում ենք նաև Աստծուն, Աստված կարողանա այդ ժողովրդին փրկել, թե չէ, եթե այդպես շարունակի, կարճ ժամանակում եզրությունը կվերանա, չնայած չի վերանալու, Հայաստան երկրում մենք շնորհակալ ենք Հայաստանի պետությունից, որ մեզ մշակութային բոլոր հնարավորություն